Հայաստանի տարածքը հաշվարկել ենք Հայաստանի Հանրապետության հողային հաշվեկշռով, որը երկար տարիներ, այդ թվում ներկա առնվազն ընտանիքների մասնակցությամբ կայացրած որոշումների հիման վրա։ Բայց դուք զարմանալի բան չեք ասում մեր իրականությունից, որովհետև երբ որ ես առաջի անգամ խոսել եմ 29800 կամ 743 քառակուսի կիլոմետրի մասին, Հայաստանում բազմահազարանոց հանրահավաք է տեղի ունեցել, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատկերացում չեն ունեցել։ Մի մասը ասել է, որ այս նշանակում է, որ Սյունիքն ու Վայոց ձորը հանձնում ենք, մի մասը, այսինքն հասկանում եք, մենք դա այդքան էլ լավ չի հնչում, բայց մենք պետք է առերեսվենք, որ մենք մեր պետության մասին բավարար գիտելիքներ չենք ունեցել։ Սկսել ենք հետաքրքրվել մի X պահի, երբ որ առերեսվել ենք այդ փաստի հետ, թերթել ենք, թերթել ենք, թերթել ենք եւ իրավական հիմնավորումների հետ ենք խնդիր ունեցել այդ թվում, ձեր ասած, որովհետեւ ինչի՞ է թվում, թե այդ հարցերը, որոնք դուք բարձրացնում եք հիմա, ժամանակին մեզ չի հետաքրքրել, այդ հարցերը չեն ծագել մեր առաջ, եւ մենք գնացել ենք այդ հարցերի հետևից, պատասխանները ստացել ենք, եւ երբ որ արդեն նաեւ դե յուրե պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումներ են ձևավորվել եւ ձևակերպվել, նկատի ունեմ մասնավորապես Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի մասին կանոնակարգը, որը Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից ոչ միայն ստորագրվել է, այլև երկու երկրներում վավերացման ընթացակարգ է անցել։ Այսինքն այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ունեն իրավական պարտադիր ուժ ունեցող համատեղ ստորագրված թուղթ, եւ այդ թղթի հռչակագիրը 1991 թվականի երկու երկրների սահմանազատման բազային սկզբունքն է։ Երբ որ սա արձանագրվել է, արդեն մենք ունեցել ենք հենման կետ, մեր ասելիքները արդեն, մեր ասելիքների անորոշությունները փուլ-փուլ նվազեցնելու եւ իրան բերելու մաքսիմալ կոնկրետության։ Ոնց են գնացել մաքսիմալ կոնկրետության։ Բացել ենք Հայաստանի հողային հաշվեկշիռը, մեզնից առաջ ընդունվածները, եւ գնացել ենք, հասել ենք, թե դե յուրե իրավական ուժ ունեցող քարտեզները որոնք են, որոնք արտահայտում են 1991 թվականին Ալմաթիի հռչակագրի ընդունման պահին առկա իրավիճակը։ Հասել ենք այդ քարտեզներին։ Այո, տեսել ենք, որ այդ քարտեզների վրա կան էքսկլավ, անկլավային խնդիրներ։ Եվ մեզ առաջ, ով ասում է, այդ հարցը մենակ ձեր մոտ է ծագել։ Մեր մոտ էլ է ծագել։ Եթե Հայաստանի Հանրապետության տարածքը չի արձանագրվելու, այդ պրոցեսը իմաստ չունի։ Բնականաբար անսակարկելի է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքի արձանագրումը։ Այսինքն այդտեղ քննարկելու բան էլ չկա, այդտեղ հարցնելու եւ պատասխանելու բան էլ չկա։ Բանակի հետ կապված պաշտպանության նախարարը եւ գլխավոր շտաբի պետը պարտավոր են գտնել այս թնջուկի լուծումը եւ կգտնեն այդ թնջուկի լուծումը։ Բայց ելի ուզում եմ արձանագրել, որ այո, շատ ցավալի է, որ վերջին մեկ ամսվա ընթացքում իրար հետ հաջորդում են դեպքեր, եւ ես արդեն ասացի, որ դա մեծագույն խնդիրներից մեկն է, որի հետ մենք պետք է առնչվենք եւ կառնչվենք եւ կլուծենք։ Ցավում եմ տեղի ունեցող դեպքերի համար։